հատապական ռադիոն ներկայացնում եմ այսօր մենք խոսելու ենք նախ եւ առաջ Global International Association-ի կողմից իրականացված հարցումների մասին նշեմ որ երկու փուլով է հա այս հարցումներն իրականացվել փուլերից առաջինը 2020 թվականի մարտին է եղել մարտի 10-ից 16-ը ընկած ժամանակահատվածում այդ հարցումներին մասնակցել ենք նաեւ մենք Հայաստանում եւս իրականացվել է առաջին փուլը, սակայն ցավոք երկրորդ փուլի հարցումներին մենք չենք մասնակցել, բայց կան ընդհանուր համաշխարային կտրվածքով հետաքրքիր տվյալներ, որերին ցանկանայի անդրադառնալ։ Այսպես կարճ նշեմ, որ այս երկրորդ փուլը, որը տեղի ունեցել ապրիլի 3-ից 10-ը ժամանակահատվածում, աշխարի 17 երկրներում է իրականացվել, հարցվել են մոտավորապես 17036 չափահաս առդ յուրաքանչյուր երկրում հարցազրույցը իրականացվել է տղամարդկանց եւ կանանց հետ ներկայացուցչական entrank-ով եւ հարցումներն իրականացվել են կամ կազմի տարբերակով, հեռախոսային հարցումների միջոցով կամ on-line տարբերակով։ Աշխարի 9 երկրներում օգտագործվել են online տարբերակով գրանցումները 10440 պատասխանող, հարցվող եւ կաթին իրականացվել է 5 երկրում, 3778 հարցվող եւ 3 երկիր ընտրել է եւ online եւ կաթի տարբերակը, այսպես համակցել են, դա 2818 հարցվող է։ Աշխարհում մեծամասնությունը շարունակում է աջակցել իրենց կառավարություններին հիվանդության դեմ պայքարում եւ նրանք պատրաստ են նույնիսկ զոհաբերել իրենց հատուկ իրավունքներ, որովհետեւ վարակը չտարածվի։ Կցանկանամ նշել, որ մարտ ամսին, երբ որ մենք այդ ազոտությունը իրականացնում էինք, դեռևս խիստ արտակարգ ռեժիմը ուժի մեջ չէր եւ այստեղ, այո, կային արդեն վարակակիր անձինք, բայց դեռևս չէր հստացվել այդ ռեժիմը եւ մարտից ազատ կարողանում էին այց այլэл տարբեր վայրեր եւ զբաղվել իրենց գործունեությամբ այն ու ամենայնիվ մարտի 10-ից 16 16-ը կատժ ժամանակ հատվածում երբ որ մենք իրականացրեցինք մեր հարցվողների 59.2%-ը միանշանակ նշել էր որ պատրաստ է զոհաբերել իր որոշ իրավունքներ եթե դա կոկնի վիրուսից տարածման կանխարգելմանը եւ 28% -ը համաձայն էր ավելի շուտ համաձայն էր, այսինքն մենք տեսնում ենք, որ հարցվողների գրեթե մեծամասնությունը, դա 87% ճապով, իրենց, և, -ի չափով, պատրաստ էին զոհաբերել իրենց իրավունքները։ Եվ աշխարհի մակարտակով, երբ որ մենք դիտարկում ենք այս երկրորդ ֆուլի արդյունքները, մենք տեսնում ենք, որ Եթե օրինակ, հա, ամերիկան Ամերիկայի բնակչությունը հարցվողները առաջին փուլի ինտածքում պատրաստ չէին զոհաբերել կամ քիչ տոկոսով էին պատրաստ, ապա այս երկրորդ փուլի ինտածքում արդենիս պատրաստակամությունը բավականին աճել էր։ Ամերիկացների համոզմամբ սпарնալիքը իրական է կորոնավիրուսի կրկնապատկվել է երկրորդ փուլի ինտածքում, երբ որ այդ ռեալ սпарնալիքը իրենք արդեն իրենց երկրում դա տեսան չես զգացել են լուրջ թվերով եւ եթե առաջին փուլում 36% նշել որ այս կորոնավիրուսի սպառնալիքը իրական է, ապա այժմ այդ տիվը կրկնապատկվել է դարձել 72% Անվտանգորեն նրանիցა որ միացել նահանգներ մի քիչ ավելի ուշ հասավ վիրուսը քան քան եւ Եվրոպա այո եւ ինչ վերաբերում է պատրաստակամության իրավունքների Զոհաբերման, հա, ներկապահին աշխարում հարցվողների 80%-ն է պատրաստ Զոհաբերել իրենց իրավունքները, այնինչ առաջին փուլի ընթացքում 75% էր։ Կցանկանայի նաև մի հարց եւս ներկայացնել. Ինչ է գալիս ճգնաժամից հետո, ինչ կլինի այս կորոնավիրուսային ճգնաժամից հետո եւ Ես կարծում եմ այդ հարցը հիմա բոլորին է տանջող գան սա մենք ինչ ինչ պատկեր ենք ունենալու պանդեմիայից հետո անկիվոր, ով, ով այդ հարցը բոլորի մոտ երկակի հաս գացողությունները առաջ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիոհաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։